Prophetess. Mi var gel, mi var gel. Mi poker. Kanalya Şarunagim, Nubari Hoske. Ճիշտ ֆորմուլա չկա 100%-անոց, բայց կան ծրագրեր. Մենք քննարկում ենք 50,000 հայ ընտանիքներ բերել, դա կլինի Ռուսաստանից, կլինի Թուրքիից, Ամերիկայից, որտեղից հնարավորություններ կլինեն, բայց դրա համար պայմաններ է պետք ստեղծել. Դրա համար բերեք իրար հետ մտածենք, բերեք իրար հետ քննարկենք, ու դուք չմտածեք, որ լրիվ ամեն ինչի պատասխանը պետք է լինի. Այս շարժման հիմնական իմաստը, որ քննարկենք իրար հետ կառուցենք ապագա, ու այդ 50,000 ընտանիքները մենք մտածում ենք սկսենք, պետքա պրոյեկտներ արվի, պետքա ծրագրեր արվի, դրա հետ կապված պետքա մարդիկ գան, հույսուն ենք. Այդ հաշվարկով նաև, հա, այդ հաշվարկը համապատասխան... Ռուբենը կարող ասի, որ դեյցա, որ... Չէ, ներկայացնենք, ուղղակի... Չէ, այդ հաշվարկը լոգիկան, այդ հաշվարկը Ռուբենը կարող ասի, կարճ։ Եկե եք շարունակենք, եթե մենք պատեն ավելի։ Խնդրեմ, հարց երրորդ մեր տաղավարից։ Բարև ձեզ, բարի երեկո բոլորին, բարի գալուս Հայաստան, պարոն Աֆեյան. Սկզբում կցանկանայի նշել, որ նման համազգային նախաձեռնությունը, համազգային ծրագրի կարիք մենք իսկապես ունեինք համազգային միասնության, համազգային նպատակի. Ինձ մոտ միայն մի հարց բաց մնում, նման մի ասաց կա, որ երբ դու չես զբաղվում քաղաքականությամբ, քաղաքականությունն է քեզնով զբաղվում. Իմ հարցը հետևյալն է, արդյոք մենք նախաձեռնությունը կարողանա պահպանել իր ապակայանդիրքորոշումը մեր այսօրվա իրականության պայմաններում, նախապես շնորհակալություն։ Պարոն Աֆեյան, քաղաքականության հետ առնչություն։ Չհասկանալով ընդհանրապես քաղաքականության նյութերու մասին ոչ մի բան, կարող եմ պատասխանել վստահ ձևով։ Նախ ձեզ ասեմ, որ հակառակ 18 ամիսից չեմ